Փաստորեն կատակներն էլ չի ստացվում, ապեն ինչ ասվում է։ Բայց բարձր, բարձր։ Սիրելիներ, բարի երեկո։ Ես փորձելու եմ այսօր զրուցել շատ կարևոր թեմայի մասին՝ արժանապատիվ խաղաղության ու բանակցային գործընթացի։ Ինչու եմ շեշտում արժանապատիվ, որովհետև ներկա վարչախումբը, Հայաստանի կառավարիչները, վարչապետի պաշտոնը զբաղեցնող մարդը, անգամ այդպիսի մաքուր եւ կարևորագույն հասկացողությունը, ինչպիսին խաղաղությունն է, դարձրել է արժեզրկված, դարձրել է ոչինչ, կպցրել է ինչ-որ անհասկանալի բառակապակցություններ, չէ՞ լսում ենք խաղաղության խաչմերուկ, խաղաղության պայմանագիր, խաղաղության դարաշրջան, խաղաղության բրդուճ էին պատրաստվում ուտեին Տավուշում, այսինքն այնքան է արժեզրկել խաղաղություն բառը, որ անգամ այդ պարզ, մաքուր, կենսա ամենա որոշիչ հասկացողությունը մեր մեջ կարծես թե կորցրել է իր արժեքը։ Այդ ամենը գալիս է նրանից, որովհետև ինչին նրանք կպնում են, արժեզրկում են, ինչի մասին նրանք խոսում են, կորցնում ենք, ուր գնում են, հանձնում ենք։ Կատակներ են պատտվում, ցավով սև կատակներ են պատտվում, որ սկսել են ավելի շատ այցելել այս կամ այն վայրը, մենք էլ գնանք վերջին անգամ տեսնենք։ Բայց խոսենք այն մասին, ինչ մենք ունենք այսօր, ինչ ենք ունեցել մինչև 18 թվականը, ինչ կարող էինք ունենալ եւ ինչ վստահաբար պիտի ունենանք, եթե համախմբվենք, միավորվենք եւ կարողանանք տեղ կանգնել մեր երկրին։ Տեսեք, 90-ականների փառահեղ մեր հաղթանակներից հետո, երբ հայ ժողովուրդը մի բռունցք դարած մղեց Արցախյան ազատամարտը եւ գրանցվեց այդ մեծ հաղթանակը, գրանցվեց մեծ կորուստների հաշվին, գրանցվեց հերթական թափված արյան հաշվին, գրանցվեց մեծ զրկանքների միջով անցած ժողովրդին, ով թիկունք էր դարել եւ լուր տանում էր այն բոլոր դժվարությունները եւ զրկանքները ունենալով նպատակ, 90-ականներին 30 տարի առաջ սկսվեց բանակցային գործընթացը, սկսեց այն գործընթացը, որը հոյակապ բնորոշվել էր վերջերս, երբ ասել էին, որ վերջերս չէ, հենց այդ ազատամարտից հետո, կներեք, սխալվեցի, երբ ասվել էր, որ մեր բուշլատներով տարած հաղթանակը, կոստյումներով չպարտվեք, մեր բուշլատներով տարած հաղթանակը պահեք։ Այդ բանակցային գործընթացը 30 տարի գնացել է նրան, որպիսի բուշլատներով, արյամբ, կյանքի գնով ձեռք բերել հանձնվեր թղթին եւ մենք ունենայինք այն, ինչին ձգտել ենք այսքան ժամանակ։ Փորձելով շատ հասկանալի լեզվով եւ առանց դժվար ծանր դիվանագիտական տերմինների մեջ մտնելով ներկայացնել 30 տարվա բանակցածը, շատ պարզ բացատրեմ։ Եղել է Արցախյան հակամարտությանը վերաբերյալ երկու մոտեցում. ադրբեջանականը, որ հակամարտությունը երկու երկրների միջև է հողի մասին, այսինքն Արցախը չենք կարողանում բաժանենք, եւ մերը ճշմարիտը, իրականը, հայկականը, որ Արցախի ժողովուրդը օգտվելով իր ինքնորոշման իրավունքից անկախացել է, եւ մեր խնդիրն է հիմա հասնել միջազգային հանրության կողմից Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի ճանաչմանը։ 30 տարի շարունակ հայկական կողմը տարել է ինքնորոշման իրավունքի այդ իրացումը։ Շատ կարևոր է նշել, որ Արցախի ժողովուրդը անկախացել է խորհրդային միությունից, անկախացել է Ադրբեջանից առաջ։ Մինսկի խմբի համանախագահությունը եւ ստեղծվեց, եւ ֆիքսվեցին այն երեք սկզբունքները, որի շուրջ գնում էին բանակցությունները, որից հիման վրա գնում էին բանակցությունները, այն է ժողովրդի ինքնորոշման իրավունքը, տարածքային ամբողջականությունը եւ ուժի կիրառման սպառնալիքի բացառումը, միշտ տարբեր կողմերից, հատկապես Ադրբեջանի կողմից չարչարվել է իբր թե դա մեր համար վատ է եւ միտված է Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչմանը։ Այո, մենք Ադրբեջանի տարածքային ամբողջականության հետ երբեւե խնդիր չենք ունեցել, որովհետեւ Արցախը որևէ ընդհանուր բան չի ունեցել Ադրբեջանի հետ։ Ադրբեջանի հանրապետությունը ներկայիս
անկախացել է արդեն եւ Արցախը անկախ է եղել։ Ասեմ ավելին, Ադրբեջանի Հանրապետությունը իր իսկ ներկա այսօրվա գործող սահմանադրությամբ չի հանդիսանում խորթային Ադրբեջանի իրավահաջորդը, իսկ Արցախը, ինչպես գիտեք, հայտնվել էր Ադրբեջանի կազմում հենց խորթային շրջանում։ Ուստի եւ պնդել, որ Արցախի տարածքը, Արցախի Հանրապետությունը ինչ որ ընդհանրություն կարող է ունենալ Ադրբեջանի Հանրապետության տարածքային ամբողջականության հետ, դա երևի թե դիլետանտություն է, եթե ոչ դավաճանություն։ Հաջորդ սկզբունքը ազգերի ինքնորոշման իրավունքի իրացումն է, եւ երրորդը ուժի կիրառման եւ ուժի կիրառման սպառնալիքի։ Տեսեք, ինչու է Ադրբեջանը այսօր փորձում Հայաստանի հետ մեկտեղ դիմել եւ լուծարել Մինսկի խումբը, որովհետեւ Մինսկի խումբը այն միակ հարթակն է միջազգային, որն ունի մանդատ Արցախի հիմնահարցի լուծմանը, եւ Ադրբեջանը խախտել է այդ սկզբունքը, նա ուժով տիրացել է Արցախին։ Նա ոչ թե սպառնացել է կիրառել ուժ, նա կիրառել է ուժ։ Եվ եթե Հայաստանի կողմից բանակցողը փոխվի, եւ եթե Հայաստանի դիրքերը ամրանան, եւ եթե ինչ որ հրաշքով վերաբացվի այդ հարթակը, վստահաբար Ադրբեջանը ենթարկվելու է պատասխանատվության սկզբունքը խախտելու եւ ուժ կիրառելու համար։ Դա է պատճառը, որ այսօր Ադրբեջանը շտապում է այս հարթակից եւս ազատվելու։ Եվ սա է այն կետերից մեկը, որը Ադրբեջանը դեռ փորձելու է խաղվել, եւ դեռ փորձելու է ստանալ, եթե մենք սա էլ զիջենք, եթե մենք սա էլ լռենք, այստեղ էլ լռենք։ Մինչև 18 թվականը շատ մանր մանրամասների մեջ չմտնելով, մենք ունեցել ենք բարդ բանակցային գործընթաց, մենք ունեցել ենք դժվարություններ, մենք ունեցել ենք ծանր օրեր, մենք ունեցել ենք ձեռքբերումներ, բայց այս 30 տարիների ընթացքում մենք հասել ենք նրան, որ Արցախի հիմնահարցի լուծումը հիմնված այդպես կոչված մադրիդյան սկզբունքների վրա, որոնք էլի շատ տարընթերցումներով ներկայացվել են որպես վատը, որպես մեր դեմ աշխատողը, այսպես արտահայտվեն, բայց մենք հասել ենք նրան, որ եթե այսօրվա կետից ենք հետ նայում, մենք ունենալու ենք մեր երազածը։ Ճիշտ է, մադրիդյան սկզբունքներով մենք չենք ունենալու այն, ինչը արդար կլիներ, ինչը մեր սրտինը կլիներ, ինչը կլիներ այն, ինչին արժանի էր մեր հերոս ժողովուրդը, բայց գոնե բանակցային գործընթացով, խաղաղ ճանապարով մոտենալով Արցախի հիմնահարցի լուծմանը, երևի թե այսօր այս 6 գործանարար տարիները եթե չլինեին, մենք ունենայինք ճանաչված Արցախի Հանրապետություն, թեկուզ եւ 5 շրջանները հանձնած, Արցախի դրոշը կլիներ Ստեփանակերտում, Արցախի դրոշը կլիներ Մարտակերտում, Արցախի դրոշը կլիներ Հադրութում, կլիներ Քաշաթաղում, կլիներ Մարտունիում, հայկական կլիներ։ Այս խմբակը Վարչախում, չգիտեմ ինչպես անվանեմ, այդ արշավանքը, երբ 18 թվականին սկսվեց մեր պետության դեմ, ունեին նպատակ, որը հունիսի 17-ին վարչապետի պաշտոնը զբաղեցնողը երևի թե գերհուզվածությունից ելնելով խոստովանեց, որ հենց 18 թվականին նա պետք է ասեր, որ Արցախը Ադրբեջանինն է։ Կհիշենք, նա տարբեր ծաղրական ինչ-որ միմիկաներով եւ իր տարբեր ելույթներում ասում էր, թե իբր մենք ասում ենք, որ նա եկել է Արցախը հանձնելու։ Այո, նա եկել էր Արցախը հանձնելու։ Կործանարար պատերազմից հետո, երբ ստորագրվեց այդ դաժան փաստաթուղթը, որից շատերիս մոտ սկսվեց ցասում, սկսվեց ժխտում, մենք չէինք պատկերացնում, թե ինչ է տեղի ունեցել, անգամ այդ նոյեմբերի 9-ի փաստաթուղթը շատ ավելի լավ վիճակ էր նրանից, թե ինչ ունենք մենք այսօր, ավելի շուտ ինչ չունենք մենք այսօր։ Ես ներողություն եմ խնդրում շատերից այստեղ հավաքվածներին, որ ամենանուրբ լարերի մասին եմ խոսելու,
բայց տեսեք նոյեմբերի 9-ից հետո շատերս վերլուծաբաններ, քաղաքական գործիչներ, քաղաքական գործիչներ անում էինք կանխատեսումներ եւ հետհաշվարկ, որ եթե հենց այս պահին փոխենք Հայաստանի կողմից բանակցողին, ինչ կկարողանանք փրկել։ Այո, Արցախից մնացած պատարիկը շատ քիչ էր, բայց կար։ Շատ փոքր էր, բայց մերն էր։ Մեր շատ հայրենակիցներ դեռ իրենց տներում էին, շատ տղաներ դեռ ողջ էին։ Երբ տարեց տարի շարունակվեց այս աղետը, իհարկե 20 թվականից հետո եղավ 21-ը, 22-ը, 23-ը, ներքին հանդը, ջերմուկը, շորժան, սոտքը, որ մեկ ասեմ, Իշխանասարը, Սև լիճը, ամեն անգամ մենք փորձում էինք ոտքի կանգնել և կանգնեցնել այս մահվան թափանիվը։ Այսօր էլ, եթե մենք չսթափվենք, տեսեք 20 թվականի փաստաթղթից և այսօրվա իրականությունից, կարծես թե ավելի վատ բան չէինք պատկերացնում։ Ես չեմ ուզում լինել չարագուժ, բայց այս վարչախումբը չի կանգնելու, չարը եկել է անելու իր գործը։ Մենք դեռ շատ բաներ ունենք, ինչը պահանջելու է թուրքական տանդեմը և ինչը իրենց չեմ կարող ասել դարավոր, որովհետև Ադրբեջանը ընդամենը մեկ դար է ինչ գոյություն ունի, բայց պանթուրքական երազանքն է եղել։ Եվ նրանց սպասարկող մարդիկ, անկախ նրանից, որ կրում են հայկական ազգանուն, չպետք է Հայաստանի կողմից կարողանան խոսել, չպետք է Հայաստանի անունից կարողանան փաստաթուղթ ստորագրել, կանգնեցնել է պետք։ Մենք ունենք այդ ներուժը։ Հիմա երբ նայում են, կարծես թե ասում են, որ ամեն ինչ կորցված է, Արցախում ադրբեջանական դրոշն է, ինչ որ վերաբնակեցում են պատրաստվում անել, շենքեր են սարքում, եկեղեցիներ են քանդում, ի դեպ շատ սարսափելի մի լուր երեք տարածվեց, որ Վատիկանի պարբերականի վրա հղում անելով Ադրբեջանը գրել էր, իբր ուսումնասիրություն է կատարվում իտալացիների կողմից, բառացի մեջ բերում եմ ադրբեջանցիների ասածը, ալբանական առաքելական եկեղեցու պատմության մասին, դուք հասկանում եք մենք ուր ենք գնում, դուք պատկերացնում եք մենք ինչ ենք կորցնում, մենք ինքնություն ենք կորցնում, մենք էություն ենք կորցնում, մենք ոչ միայն այն հող ու ջուրն ենք կորցնում, որը մեզ սնել է հազարամյակներ, մենք մեզ ենք կորցնում։ Եվ այո, այսօր հենց այդ խաչմերուկն է պատմական, որտեղ մենք պետք է կանգ առնենք, կա դիվանագիտական ճանապարհ լուծման։ Շատերը ինձ ասում են, որ ես անուղղելի լավատես եմ, ես դիվանագետ եմ, ես խորհրդարանական դիվանագիտությամբ զբաղվել եմ բավականին խորը և բավականին շատ, ես շարունակում եմ կապերս դեռ այն խորհրդարանականների հետ, ովքեր տարբեր դիվանագիտական հարթակներում են։ Մեզ սպասելու է դժվար ճանապարհ, մեզ սպասելու է ծանր աշխատանք, բայց կա այդ ճանապարհը, թեկուզ Արցախը հետ բերելու և պատմական արդարությունը վերականգնելու։ Իմ շատ սիրելի ժողովուրդ, միակ բանը, որ պետք է մենք անենք, իրար կողք կանգնելն է, սրբազան պայքարին հավատալն է, հավատը հրաշքներ է գործում։ Եվ այո, ես վստահ եմ, մենք հաջողելու ենք, այստեղ հավակված մարդկանց աչքերում կյանք կա, այստեղ հավակված մարդկանց աչքերում միտք կա և հայրենասիրություն կա, հնարավոր չէ մենք պարտվենք, մենք վստահաբար թե Հայաստանի Հանրապետությունը և թե Արցախի Հանրապետությունը կարողանալու ենք պաշտպանել։ Մենք պետք է գիտակցենք, որ այսօր հենց այդ խաչմերուկն է, այդպես է ստացվել։ Պատմության դասագրքերը մեզ օրինակ, Աստված մեզ պահապան և մեր հավատքը թող տանի մեզ դեպի արժանապատիվ խաղաղություն։